Birden elə təpki verirsən bəzi şeylərə. Ha, mən mi? Yo, yo, bəxşdim. Sən nə içirsən ha? Berger Hopilaho, çün premieri gamodista, içavs rus turistebs. Ան ռուսեպս խոր դա ամբոպս ռոմ այի ձալիան ծուդիարով ադամիան դիսկրիմնացիա ադամիանի սերովն է բիտ։ Ձալիան բերի շեմ տխով մախսեն դեպա, ռոցա այի եսիտի մասոբրիվի դիսկրիմնացիս մուսխարբլապի գոպիլ վարդ։ Դա առասոտ ես արմախսեն դեպարոմ, վինմ եմ, այդ թունդաց էրտի դեպուտադի, թունդաց ռավից էրտի մերի, պասրոմ ես հարիս ծուդի, ես ենի արյան չույնի մոգալաք էի, այդ ուրիստեպի ծաղար վարդ, մոգալաք էի վարդ, խո, մարդլ արմախսեն դեպա։ Մե վարդոզու գուլմա մետլի, այդ նկրատ Ազերբայջանելի։ Հած չեմի թավի մախսոս սուլ արիս չույն թան չույն դա իսինի։ Սուլ ամ սիպրտ խիլիտվարդ գազրդիլևի չույն։ Չեմ բավուշյովար շիասվ չեմ մախալգազովս պերիոտշի, թիտքին սայրտո թար կոնդա կոմինիկացի, առանայիրի չույն վիցոդիտրում, անուջեր այրդի հարունդա գավագիզի անոտ, դա մեր իս վիցոդիտրում չույն մատույս մի ուղեբլեպի վարդ, անու չաց մուլոբիդան գամոմ դինար է, արվիցի գամոսախուլեպիդան գամոմ դինար է ադգան սոպերշիան, պերմաշի Նուրոտա գանմավոլ աշի ալբատ նուրած չույն ծխորը աշեից ուալը չեմի ազրիտ էրդ պլուս ոտխի պրոգրամիտ։ Մանամ դետու առավին անձանի շույատի գովինց ստավլը սագրծել էպտա տպիրիսշի էրդ պլուս ոտխի պրոգրամ Մագիս մերը նելելա բրաղացեևի շեից ուալա, իծվլեպա գիտեղաց էխլա, թու թիտեղուլի ոջախի դանարամ, առամ թիտեղուլի այի սագվարելով դա ներթի որի ախալգազդը մայինց անս ծավլով, սան դամթավրեպուլիակ, սան ռա� Ձալիան սուստիա չույն դա գախիտիս կոմնիկացիայի, թունդած չույն թան գոյլ է ախլոս ուղելեզի ախլոս սոպես, արձ գիիցիան չույն շեսախեպ, ռոգործ խորով, անդույիցիան ձիրթադատ նեկատի որի ինպորմացիակ արսեպուլ ռացիղո է ստերոտեպուլի գանցղովա, նեկատի ուր գանցղովա չույն հիմարդ, մայնց է գամբավից գրծել դեպա։ Հուշին վիղավ սիլամազի սալոնշի չեմ դաստան էրթատ, ախոդա մե վեխմարը թարգումնաշի, դա Հով մեր միտխարսրում ուրագայի գոգոխարով մենա իսցի, չեն դամ շեմ ադամ ալբա տարի սուրվարով մենա ես ծավլոսխան, ով ոել գան դախլովիտ էրտեգվ է միտգոմար, այի ռիտի վերիս ծավլ է թենա, թկեն արգին դա թենիս ծավլ ձալիան գուլդասած գոյդի է, նրով անու վերխետավան շենի պրոբլեմաս, պրոբլեմեպս, վերխետավան շեն շրոմաս, անու առապեր սարխետավան մարդու իսակ թաղկմուլիրով, ույի շեն շենի երի, շենի թեմի արիս, ծուդի, Ես չույնտույս ինպորմացի առայց խելմ սածտոմի, հո,
ანუ აქედან რო დავიწყოთ ჯერ ერთი მედის კუთხიდან რო დავიწყოთ, ანუ როცა შენ თავს ვერ ხედავ ამ ქვეყნის ნაწილად თუნდაც მედიებში, ხო? ანუ სახელმწიფოს აქვს ეგ ვალდებულება. ეს აქედან დავიწყოთ. მე ეს სერვისების სარგებლობა. ანუ როცა ვერ სარგებლობ ადგილობრივ თვითმართველის სერვისებით, იმდენ რომ ინფორმაცია აღარა გაქვს. რომც კონდეს ინფორმაცია, შენ გჭირდება თარჯიმანი, რაც ერთ დღე აი მინიმუმ ღირს 50 ლარი. ანუ ხო თანასწორებაზე ვსაუბრობთ ჩვენ, არა და არ ხარ თანაბარი, იმიტომ რომ ვიღაცას შეუძლი უფასოდ ისარგებლოს ამ სერვისებით, ან უფასოდ მიიღოს ინფორმაცია, შენ კიდევ დამადებითი თანხა უნდა დახარჯე, რომ თუნდაც ინფორმაცია მიიღო, ან თუნდაც ერთი განცხადება დაწერო. და ზოგადად ესეთი განცდა გვაქვს ჩვენ სახელმწიფოს მიმართ, რომ ანუ ჩვენი საჭიროებებზე არავინ რო არ ფიქრობს. ფერმერი ვარ ჩვენ და მე არ მინახავს რომ ვიღაცამ ჩვენზე იზრუნოს, ან ჩვენი თემები განიხილოს მაინც დღეს წესრიგში მაინც იყოს, არ აქვს მნიშვნელობა თუნდაც აი რა ვიცი ოპოზიციის მხრიდან. მე მაგის ანუ ჯერჯერობით არ მინახავს.